Ընդունելության քննությունների ձևաչափը կփոխվի։ Հաջորդ տարի բուհ ընդունվելու համար դիմորդները հնարավորություն կունենան քննություն հանձնել նույն առարկայից 2 անգամ, որի դեպքում կընդունվի առավել բարձր գնահատականը։ Սարվա ընդունելության կարգում փոփոխություններ են եղել, եւ սկսեմ այդ փոփոխություններից, որովհետեւ հայտակրվողների թիվը նախորդ տարվա հետ համեմատած ավելի մեծ է, եւ դա ունի իր պատճառները։ Միջազգային փորձի ուսումնասիրությունն ապացուցում է, որ քննություն հանձնելու մի քանի հնարավորությունների դեպքում դիմորդներն առանց լարվածության և սթրեսի կարող են փորձել իրենց ուժերը, պարզաբանում է ԿԳՄՍ աշխատակից Լուսինե Գրիգորյանը։ Այո, նախատեսվել է 2 հնարավորություն դիմորդների համար տալու միասնական քննություններ, մեկը տվյալ տարվա հունվարին, մյուսը արդեն ամառվա ընթացքում, բայց այս կարգավորում ուժի մեջ է մտնելու 2022 թվականի հունվարից։ Փոփոխությունը դրական են համարում նաև դիմորդները։ Կարծում եմ, որ այս բավականին հարմար է ուսանողների համար, ովքեր օրինակ պայքարում են անվճարի համար, ստացել են 18 կամ 19, էլի են ուզում փորձել, որ այդ ամիսների կտրվածքով իրենք ժամանակ են ունենում, հնարավորություն են ունենում ավելի լավ ամրապնդելու իրենց գիտելիքները ու արդեն նախկինում ունեցած սխալների վրա ավելի լավ հանձնելու։ Հանվել է նաև կենտրոնացված և բանավոր քննությունները։ Նպատակն է զերծ մնալ սուբյեկտիվ գնահատումից և բոլոր համալսարաններում դնել տվյալ մասնագիտության համար միևնույն քննությունները հանձնելու պահանջը։ Հաշվի առնելով նաև միջազգային փորձ, որ տարբեր երկրներում տարին մի քանի անգամ են ընդունելության քննություններ հանձնվում, այս տարի որոշել ենք և այդ կարգավորումն ենք ամրագրել, որ մեր դիմորդներին ևս հնարավորություն տանք 2 անգամ հանձնելու միասնական քննություն։ Մրցույթը 1 անգամ է լինելու, բայց քննություն հնարավորությունը 2 անգամ։ Մրցույթը անցկացվելու միայն ամռանը։ Ընդունելության քննությունների փոփոխություն ժուրնալիստիկայի ֆակուլտետում ևս եղել է։ Հանվել են բանավոր և ստեղծագործական աշխատանք քննությունները։ Դիմորդները հանձնելու են հայոց լեզվի գրականության և օտար լեզվի միասնական քննություններ։ Ժամանակակից մարտահրավերները առաջնային և պարտադիր են դարձնում օտար լեզուների իմացությունը, հատկապես լրագրողների դեպքում։ Իքսել ենք միայն գրավոր հայոց լեզու և գրականություն գրավոր քննությունը, մնացած արդեն հաղորդակցվելու արվեստ և այլն, դա բուհի խնդիրն է, որ վերջնարդյունք ապահովելու համար, լավ լրագրող պատրաստելու համար բուհն ամեն ինչ պետք է անի, այդ թվում նաև հաղորդակցական հմտությունների զարգացում և վերջնարդյունքում լավ հաղորդակցվող լրագրող պատրաստելու տեսակետից։ Այլ կարծիք ունի ապագա դիմորդը։ Կարծում եմ, որ ֆակուլտետը այնպիսին է, որ ամեն դեպքում ընդունվելուց պետք է հաշվի առնել և ուշադրություն դարձնել նաև դիմորդի բանավոր խոսքի, այսինքն ֆակուլտետի մասնակցությունը այնպես է, որ բանավոր խոսքը առաջնային դերում է, ու կարծում եմ պետք չէ այնպես է։ Իսկ ստեղծագործական աշխատանքը։ Ստեղծագործական աշխատանքը ևս, որովհետև հիմա լրագրությունը քանի որ բավականին բազմաճյուղ է, իրենք նաև միանգամից կարային հասկանային, թե ապագայում ինչ կադրեր են տալու հասարակությանը, որովհետև հիմա լրագրությունը շատ ենթաճյուղ է, բազմաճյուղ է, ենթաճյուղը շատ ունի, ու կհասկանային, թե որոգությամբ ավելի լավ զարգացած տվյալ աշակերտի հմտությունները։ Բոլոր փոփոխությունները համաձայնեցվել են բուհերի, կառավարության ծրագրի և կրթական ծրագրի հետ։ Նարե Օհանյան, Քնարիկ Վարդանյան, Մարիամ Ստեփանյան, ժուրնալիստ ԵՄ։